Բարև ձեզ, Նյուզ.am-ի եթերում Talk Time-ն է, այսօր մեր տաղավարում է Արագ Գասպարյանը, ազգային օրակարգ կուսակցության գործադիր քարտուղարը։ Պարոն Գասպարյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես շնորհակալ եմ։ Պարոն Գասպարյան, ուզում եմ խոսենք նախ անվտանգային խնդիրներից, ինչի հետ կապված մենք բավականին այսպես ճգնաժամային իրավիճակում կարելի ասել հայտնվել ենք, մայիսի 12-ից սկսած թշնամին մեր երկրում է բնավորվել, դրանից հետո փոխհրաձգություններ են մշտապես սահմաններում, զոհեր ենք ունենում, դրանից հետո նաև տեղ ունեցավ Կապանգորի Սմայլուղու փակման այս խնդիրը։ Ի վերջո, ինչ է կատարվում Հայաստանի սահմաններին և ինչպես է հայկական իշխանությունը կարողանում այս ամենը ճիշտ գնահատել և քայլեր անել, ձեր գնահատականները։ Թշնամին սողացող ներխուժումը իրականացնում է։ Ինչ որ մի հատվածում առաջխաղացում են ունենում, հետո դրա վրա ուշադրությունը կենտրոնանում է, հետո մի ուրիշ հատվածում են առաջխաղացում ունենում, հետո նորից դրա շուրջ քննարկումներ, բայց ըստ էության նրանք հետ չեն գնում եւ հայկական իշխանությունների կողմից որևէ հակահարված նրանք չեն ստանում։ Ժամանակին, երբ որ Արցախի պատվարի մասին մենք խոսում ենք, մենք նկատում ենք, որ մենք գտնվում ենք ընդհանուր անվտանգային մի փակ բանի մեջ, լավ պաշտպանված դիրքերում։ Հիմա դա չկա։ Հիմա մենք ունենք առանձին հատված Արցախում, որի պաշտպանության հետ կապված Հայաստանի Հանրապետության իշխանությունները քայլեր չեն ձեռնարկում և ընդհանրապես փորձում են հրաժարվել Արցախից և բացարձակ դրա մասին արդեն խոսում են, չեն էլ թաքցնում դա։ Իսկ մնացած հատվածներում այդ խայտառակ կապիտուլացիոն ակտից հետո նրանք ամրաշինական աշխատանքներ չկատարեցին, չամրացրեցին սահմանը, չամրացրեցին հետ պաշտպանական գծերը, նոր պաշտպանական գծեր չստեղծեցին, չկահավորեցին, որպեսզի այսպիսի իրավիճակների առջև չկանգնեն։ Եվ թշնամին օգտվելով դրանից շարունակ առաջ է գալիս իր փորձումը տարբեր ուղություններով և ստրատեգիական ուղություններ են դրանք իր ազդեցությունն ավելացնել։ Հետագայում սա պլացդարմ է հետագա գործողությունները շարունակելու համար։ Կանգնել են, ենթադրենք, Գորիս-Սիսիան ճանապարհի վրա մի քանի կիլոմետր հեռավորության վրա, այդտեղից վաղը մյուսօրը կարող են զարգացնել իրենց առաջխաղացումը, կամ այսօր արդեն փակ է Գորիս-Կապան ճանապարհը, դրա մասին խոսում էին, բայց դե ֆակտո նրանք փակեցին այդ Գորիս-Կապան ճանապարհը և վերցրեցին իրենց, մի քանի օր փակեցին և վերցրեցին իրենց վերահսկողության տակ, և դրա հարակից գյուղերն էլ նույնպես վտանգի տակ են, որովհետև ի վերջո սնվում են ճանապարհով, երբ ուզեն կբացեն, երբ ուզեն կփակեն, այսինքն դա իրենց թողել են իրենց հայացողությանը և իրենց քաղաքական նպատակներին ըստ նպատակահարմարությամբ կսկսեն օգտագործել։ Իդեպ այդ մայրուղու հետ կապված այսպիսի նաև խոսակցություն կա փորձագիտական շրջանակում, որ ինչ-որ բանի գնով, քաղաքական գնով այն բացվեց, որովհետև եթե մայիսի 12-ից թշնամին մտել է մեր տարածքու ոչ մի թիշ չի ցանկանում հետ գնալ, ինչպես պատահեց, որ երկու օր անց այդ մայրուղին բացվեց, ինչի գնով բացվեց դա։ Հասկանում եք, այստեղ քաղաքական գին չկա, այստեղ կա խաղադրույքը Հայաստանն է, Հայաստանի Հանրապետությունը, և նրանք իրենց ծրագրերը Սյունիքի հետ կապված, Հայաստանի Հանրապետության հետ կապված չեն էլ թաքցնում։ Ալևը բացի բաց խոսում է այդ մասին։ Ալևը խոսում է, որ ի վերջո դա իրենց հողերն են և իրենք հետ են վերադառնալու այդ տարածքներ։ Եվ քայլ-քայլ նրանք իրականացնում են։ Մյուս խնդիրը, նրանք ասում են, որ Երևանն է իրենց պատմական հայրենիքի մի մասը։ Մյուսը թիրախում հայտնվելու է Երևանը, և թող չզարմանան։ Եվ այսպես շարունակ։ Էրդողանը խոսում է, որ իրենք իրենց պապերի գործը շարունակում են, շարունակելու են, թող փառավորվի Էնվերի հոգին։ Այս մարդիկ իրենց պլանները բաց հայտարարում են, որևէ գաղտնիք չկա և որևէ քաղաքական պայմանավորվածություն, որևէ ինչ-որ փոխադարձ առևտուր թշնամու հետ, սա անիմաստ բան է։ Այսօրվա իշխանությունները որդեգրել են մի թեզ, Լևոն Տեր-Պետրոսյանից եկող, մեր պաշտպանվածությունը մեր անպաշտպանության մեջ, մեր պաշտպանությունը մեր անպաշտպանվածության մեջ է, և շարունակում են։ Թշնամին շարունակում է ուժեր կուտակել, թշնամին շարունակում է պատրաստվել նոր ռազմական գործողությունների։ Մենք ասում ենք խաղաղության դարաշրջան ենք բացում։ Բացում ենք խաղաղության դարաշրջան։ Խաղաղության դարաշրջան բացողը կամ փակողը մենք չենք, և ի վերջո մենք պետք է հասկանանք, որ այս կոնֆլիկտը սա միայն Արցախի շուրջ չէր, այս կոնֆլիկտը հայկական և թուրքական էթնոսների միջև կոնֆլիկտ էր, և եթե նույնիսկ
ինչ որ մի հատվածում կոնֆլիկտի, ինչ որ մի լուծում է լինում, Արցախի հատվածում ինչ որ տարածքներ դուք իբր թե հանձնեցիք եւ դրանից հետո կարող եք խաղապրել, դա այդպես չի։ Այդ կոնֆլիկտը ես երկու քաղաքկրթական, սրանք տարբեր քաղաքկրթություններ են, տարբեր քաղաքկրթական տեքստեր են։ Սրանց միջով կոնֆլիկտը շարունակվելու է։ Եվ մեր միակ խնդիրը, մեր միակ հնարավորությունը այս տարածաշրջանում գործում մնալու, մեր գույությունը շարունակելու, մեր պետականությունը ամրապնդելու, դա երկիրը պատերազմին նախապատրաստվելն է, մեր անվտանգային համակարգի ուժեղացումն է եւ ամբողջ երկիրը ռազմական ամրոցի վերածելը։ Ազգ բանակ անընդհատ նրանք այդ կոնցեպտին դեմ են խոսում, բայց ազգ բանակ կոնցեպտին, հա, կամ զինված երկիր կոնցեպտին, ամրոց երկիր կոնցեպտին այլ ընտրանք պարզապես գոյություն չունի։ Այսինքն նոր պատերազմի հեռանկար եք դուք կանխատեսում առաջիկայում։ Պատերազմը մենք չենք հրահարողը։ Պատերազմը հրահարողը Ադրբեջանն ու Թուրքիան են։ Նրանց ռազմավարական պլանները Հայաստանի հետ կապված այդպիսին են։ Նրանց տեսլականում տարածաշրջանի տարածաշրջանային կարգավորումների Հայաստան որպես այդպիսին գոյություն չունի, կամ գոյություն ունի ինչ որ թղթի վրա մի բան, քարտեզի վրա մի բան, բայց որը իր բովանդակությամբ չի լինելու Հայաստան, այլ սպասարկելու է իրենց շահերը։ Հիմա նրանք չեն գնում ռազմական էսկալացիա, քանի որ փորձում են տարբեր տեսակի միջոցներով, իսկ այդ տեխնոլոգիաները կան, հա, բաթումիզացիայի տեխնոլոգիան կա, գործում է, ու փորձում են այսպես կոչված soft power-ի միջոցով տարածել Հայաստանում իրենց ազդեցությունը։ Առաջին քայլը կլինի պարտադրանքը սահմանների դելեգիտիմացիայի, սահմանազատման եւ սահմանագծման այդ աշխատանքները կլինեն, հաշտության պայմանագիրը կլինի Թուրքիայի տարածքային ամբողջականության ճանաչման խնդիրը, Թուրքիայի սահմանների ճանաչման խնդիրը կլինի, որովհետև կամրագրվի փաստորեն Քեմալ Լենինի հետ պայմանավորվածությունները եւ կվերադառնան այդ ստատուսին։ Մի խոսքով, այսինքն առանց ռազմական ճանապարհի էլ թուրք-ադրբեջանական տանդեմը կարող է Հայաստանը, թուրք-ադրբեջանական տանդեմը հիմա գործում է փափուկ ուժի միջոցով։ Մենք պետք է հասկանանք, որ մեր երկիրը սկզբից վերցրեցին ներսից, իրենց համար խամաճիկային շատ հարմար իշխանություններ բերելով, հա, դրսի ուժերը մեր երկիրը վերցրեցին ներսից, հետո նոր մենք ունեցանք պարտություն ռազմաճակատում։ Եթե մեզ երկիրը չվերցնեին ներսից, մենք ռազմաճակատում պարտություն ունեցող չէինք։ Սա է ամբողջ խնդիրը։ Այսինքն դրանով են բացատրվում իշխանության հայտարարությունները։ Մեր պարտությունը կազմակերպված պարտություն էր, ներսից կազմակերպված, դրսի օժանդակությամբ, բայց մենք ըստ էության ունեցել ենք կազմակերպված պարտություն։ Եվ կրկնում եմ, եթե երկիրը ներսից չվերցնեին, դրսից երկիրը չելնի վերցնել։ Իշխանության ներկայացուցիչներ այն հայտարարությունը, որ մենք թուրքերի հետ առևտուր կանենք ժամանակին Ադրբեջան, այսինքն այդ ամենի մեջ է տեղավորվում։ Տեսեք, հենց դրա մեջ է տեղավորվում։ Տեսեք, այդ նրանք փորձում են հասարակությանը կեղծ տեսլականներ տան, կեղծ խաղաղության տեսլական տան, կեղծ բարեկեցության տեսլական տան, այժմ չգիտեմ ինչ որ ապրանքների, առևտրի։ Թուրքերը աշխարհակաղակական լուրջ խաղի մեջ են մտել, և նրանց համար շատ կարևոր է Հայաստանի միջոցով միջանցքներ ունենալը, և նրանց համար արտակարգ կարևոր է Հայաստանի չեզոքացումը որպես գործոն։ Սրանք խոսում են, կամ խոսում են առևտրի մասին, խոսում են խաղաղության օրակարգի մասին։ Այդ օրակարգերը ձեր հակառակորդի հետ պետք է համադրելի լինեն։ Եթե հակառակորդը մի բան է ասում, դու ուրիշ բան ես ասում, դու մոլորության մեջ եք գցում, դու խաբում եք մեր հասարակությանը, դուք փորձում եք մեր հասարակության գլխի տակ փափուկ բարձնել, ինչպես դա արեցիք 44 օրվա պատերազմի ընթացքում, հա, անընդհատ հաղթում ենք, բայց ակնհայտ է, որ մենք անընդհատ խնդիրներ ունենք, ադապտացման խնդիր ունենք պատերազմի, եւ այդ խնդիրը չեն լուծում, եւ ի վերջո թուրքերի ձեռից բռնած վերեցին նստացեցին Շուշիում։ Սա էր խնդիրը։ Հիմա նույնն է կատարվում։ Մեզ անընդհատ կեղծ տեսլականներ են հրամցնում, խաղաղության օրակարգի մասին են խոսում, խոսում են, չգիտեմ, բարեկեցության մասին, կոմունիկացիաների բացման հնարավորությունների մասին եւ այլն։ Իդեպ կնայեք վերջին հանգամանքի մասին, Փաշինյանը մեկ անգամ չէ, որ ասում է, ասել է, Հայաստանի համար խիստ ձեռնտու է կոմունիկացիաների բացումը։ Ինչ է շահելու ի վերջո Հայաստանի ձեր կարծիքով։ Տեսեք, ինչ է նշանակում կոմունիկացիաների բացում Թուրքիայի հետ։ Կոմունիկացիաների բացումը
շատ վտանգավոր էլեմենտներ ունի իր մեջ։ Կոմունիկացիաների բացումը սա նշանակում է, որ դու քո տնտեսությունը արդեն բաց դաշտում մրցակցելու է շատ ավելի կազմակերպված տնտեսության հետ։ Իսկ սա նշանակում է, որ Հայաստանում տնտեսական գործունեությունը անհնար է լինելու եւ մեր տնտեսվարողները չեն կարողանալու մրցակցել Թուրքիայի հետ։ Կլինի դա շինարարության ոլորտ, կլինի դա գյուղատնտեսության ոլորտ, կլինի դա վերամշակման ոլորտ, տեքստիլ արդյունաբերության ոլորտ, այսինքն մեր տնտեսությունը մենք դնելու ենք լրջագույն հարվածների տակ։ Կոմունիկացիաների բացումը դա է նշանակում։ Կոմունիկացիաների բացումը նշանակում է դեմոգրաֆիական փոփոխությունների արջևես դուրս բացում։ Առանց դա մենք այսօր ունենք Հայաստանում արտագաղթի նորից ագնացող տեմպեր։ Հիմա դու կոմունիկացիաները ում առաջ ես բացում, սամանը ում առաջ ես բացում, հա, այդ փախստականների հոսքերը մենք տեսնում ենք Թուրքիայի վրա ու անդադ գնում են դեպի Եվրոպա։ Հիմա այդ հոսքերի մի մասը այս ուղությամբ են գալու, թուրքերն են այս ուղությամբ միգրացիոն հոսքեր կազմակերպելու, մենք այդտեղ լուրջ խնդիրներ ունենք։ Դուք պատկերացնում եք մեր հատուկ ծառայությունների վրա ինչ ծանրաբեռնվածության աշխատանք է լինելու, այդ ամեն ինչի դեմն առնել, այդ ամեն ինչը փորձել ինչ-որ ձևով չեզոքացնել վտանգները եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք այստեղ շատ ծանր վիճակում ենք հայտնվելու։ Սա թակարդ է Հայաստանի համար, կոմունիկացիաների բացումը Հայաստանի համար թակարդ է։ Մենք թուրքերի թուրքական ներխուժման արդյոք մեր դռները բացում ենք։ Սա է նշանակում կոմունիկացիաների բացում։ Իսկ Թուրքիայի համար կամ Ադրբեջանի համար, երկակի համար կոմունիկացիաների բացման տակ արդյոք իրենք հենց խնդիրը չեն դրել միջանցքը Զանգեզուրով, միջանցք իրենց համար էականը դա չի, թե իրանք տեսեք նրանք մի քանի խնդիր են լուծում։ Ադրբեջանի եւ Բանի միջև ցամաքային կապ են ապահովում, ուղղակի կապ են ապահովում այդ միջանցքի միջոցով, այսպես կոչված կամ ճանապարհի, ինչ ուզում եք կանոնը դրեք, դա էական չի։ Դա միջանցքի թե ճանապարհ, հələ հարցը թե ճանապարհում վերահսկողության տակ է լինելու, դա էլ պարճի միջև այսօր։ Հիմա նրանք դուրս են գալու միանգամից Ադրբեջան ցամաքային ճանապարհով։ Թուրքական տանկերը շատ արագ հայտնվելու են հայ Ռուսաստանի հետ սահմանին։ Թուրքական ազդեցությունը Ադրբեջանում շարունակելու է ավելանալ։ Սրանք խնդիրներն տարածաշրջանային կոնֆիգուրացիան սկսել է փոխվել, հա, այս ռուս-թուրքական համագործակցության արդյունքում։ Թուրքիան դարձել է տարածաշրջանում կարևորագույն դերակատար եւ շարունակելու է այդ դերակատարման մեջ իր բանի կշիռը ավելացնել։ Այդ համագործակցության կոնտեքստում իր կշիռը թուրքերը շարունակելու են ավելացնել։ Եվ Միջին Ասիայում էլ են նրանք իրենց, այսինքն Ադրբեջանը դառնել է պլազդար Միջին Ասիայում իրենց ազդեցությունը տարածելու համար։ Առանց այդ տարբեր տեսակի ֆորմատներ են այսօր խոսում, խոսում են, չգիտեմ, թուրքական երկրների համատեղ զինված ուժեր ստեղծելու մասին, տնտեսական բազմաթիվ պրոյեկտներ են իրականացնում, մշակութային բազմաթիվ պրոյեկտ, այսինքն Ադրբեջանը նրանց համար պլազդարմ է դառնալու, որպեսզի իրենց ազդեցությունը ծավալեն նաև այդ ուղղությամբ։ Իսկ այդ միջանցքը շատ կարևոր է, բայց բացի այդ միջանցքը նաև հնարավորություն է Հայաստանը Սյունիքի նկատմամբ մեր ինքնիշխանությունը կամաց-կամաց վերաստելու, մեր ազդեցությունը այդ տարածաշրջանում չեզոքացնելու, դեմոգրաֆիան կամ պատկերը փոխելու եւ դրանից բխող բոլոր հետևանքներով ու իրենց աշխարհակաղակական նպատակներին նրանք հետամուտ լինում։ Նրանք առևտրի մասին կամ խաղաղության մասին չեն խոսում։ Այսինքն երկարաժամկետ պլաններ ունեն եւ բավականին ագրեսիվ քայլերով, հետեւողական քայլերով հաստում են դրան եւ աշխատում են այդ ուղղությամբ։ Հայաստանյան իշխանական խումբը սպասարկում է ըստ իրության շահերը եւ սպասարկում են դրանք այդ օրակարգին։ Որևէ գործողություն մեր առջև եղած այդ մարտահրավերներին դիմակայելու եւ այդ մարտահրավերների վտանգները չեզոքացնելու չեն կատարվում Հայաստանում։ Որևէ գործողություն չեն կատարվում, ընդհակառակը հանգիստ սպասարկում են նրանց շահերը։
Իսկ այս ամբողջի մեջ այս աշխարհական նաև զարգացումների շրջանում Հայաստանը ունի դաշնակիցներ, Հայաստանը կարող է ինչ որ մեկի հետ պայքարել թուրք-ադրբեջանական տանդեմի նկարտումներ։ Գիտեք, եկեք մենք այդտեղից պետք է չսկսենք, մենք պետք է ուրիշ բանից սկսենք։ Մենք պետք է սկսենք նաև որ վերջին 30 տարվա կոնֆիգուրացիան փոխվել է պատերազմի արդյունքում։ Մենք հայտնվել ենք բոլորովին նոր իրավիճակում։ Այդ հետ սովետական իրողությունները այլևս գոյություն չունեն, որ մենք հույսը դնենք ինչ-որ մեկի վրա, որ ինչ-որ մեկը կգա մեզ կպաշտպանի, ի վերջո մենք ունեցանք այն, ինչ որ ունեցանք, ծանր պարտություն ունեցանք հենց նաև այդ մոտեցումների արդյունքում։ Հիմա մենք բնականաբար, երբ որ իշխանությունը կփոխվի Հայաստանում, պետք է նստենք և մեր նպատակները սահմանենք։ Իսկ դեռ չի փոխվել, ինչ է ստացվում։ Մենք ինչ նպատակներ ունենք և ինչ խնդիրներ ենք ուզում լուծել։ Եվ իշքանում են մեր նպատակներին, հա, այս կամ այն երկրի մոտեցումները համահունչ։ Հիմա դա կլինի դիվանագիտական աշխատանքի միջոցով, քաղաքական աշխատանքի միջոցով, տարբեր տեսակի համագործակցության ֆորմատներ բնականաբար կան։ Աշխարհը միայն ադրբեջանա-թուրքական և ռուսական համագործակցության այդ բանով չէ, եռանկյունով չի պայմանավորված։ Եվ իսկ ինչ վերաբերվում է իշխանություններին, քանի այս իշխանություններն են, նրանք մնալու են այդ բանի մեջ, մոդելի մեջ, նրանք մնալու են այդ ձևաչափի մեջ, Հայաստանը չի կարողանալու ինքնուրույն արտաքին քաղաքականություն վարելու։ Մենք ունենք խամաճիկային իշխանություն, այդ խամաճիկային իշխանությունը սպասարկելու օտարի շահեր է։ Հիմա ինչ պետք է անենք, օր առաջ այս իշխանություններից պետք է ազատվենք, քանի որ այս իշխանախումբը ըստ էության սպասարկում է դրսի շահերը, և դրանց դեմ պայքարը իր բնույթով ազգային ազատագրական պայքար է, և բոլոր քայլերը պետք է ուղված լինեն հենց այդ տրամաբանության մեջ։ Իսկ մենք պետք է վարենք այս իշխանախմբի դեմ, օտարների շահերը սպասարկող իշխանախմբի դեմ ազգային ազատագրական պայքար, այլ տարբերակ գոյություն չունի։ Բայց մենք մի փաստ էլ հաշվի պիտի առնենք, որ այս ընտրություններով բավականին ստվար զանգված այս իշխանություններին քվ է հետևել, և ինչպես եք պատկերացնում այդ ազատ պայքարի արդյունքը։ Դա որևէ նշանակություն չունի, որտեղ մարդկանց մոլորեցրել են, մարդկանց գիտակցությունը տարիներ շարունակ, այդ մարդկանց մեծ մասը մոլորված են, և որ դուք ասում եք հետո ստվար զանգված, դա մեր բնակչության ընդամենը 25%-ն է եղել, որ նրանց քվե է տվել։ Հիմա դա սարկում են 51% կամ չգիտեմ ես են, բայց ըստ էության սա չի նշանակում, որ քաղաքացիների մեծամասնությունը իշխանություններին ձայն է տվել։ Եվ ինչպես են նրանք ստացել այդ ձայները, դա էլ է խնդիր։ Ինչ տեխնոլոգիաներ են կիրառել, ինչ վարչական ռեսուրսներ են կիրառել, օդի մեջ պտտվող ինչ ձայներ են եղել, որ նրանք ստացել են այս ընթացքում, սրանք ամեն ինչը խնդիրներ են։ Այսինքն, երբ որ նրանց այդ 51%-ը բաժանում ես ընդհանուր ընտրողների թվին, երբ որ միատել այդ ընտրողների թվից փորձում ես հասկանալ, թե ինչքաննա վարչական ռեսուրսով եղել, ինչքաննա եղել են օդի մեջ պտտվող ձայներով, որոնք ըստ էության այդ մարդիկ գրանցված են Հայաստանում, բայց Հայաստանում չեն բնակվում, փորձում ես հասկանալ նաև մանիպուլյացիոն տեխնոլոգիաներով բերված ձայներ, տեսնում ես, որ բնակչության տես ստվար զանգված չկա նրանց ձայն տված, բնակչության ինչ-որ մի փոքր հատված է նրանց ձայն տվել, որոնց նաև կրկնում են մոլորեցրել են, որոնք ունեն դժգոհություններ և ունեն իրավացի են իրենց դժգոհություններում, չգիտեմ, նախկին իշխանություններից, և չգիտեմ, այդ սև ու սպիտակի տրամաբանության մեջ գնացես նրանց ձայն են տվել։ Սա ընդհանրապես է, և դա համարել, որ կարտ բլանշ է Հայաստանը կործանելու, չի կարելի։ Այսինքն, ինչ մենք կարտ բլանշ ենք տվել նրանց Հայաստանը կործանելու, ակնհայտ է, որ այս մարդիկ տանում են Հայաստանի կործանման, և խաղադրույքը Հայաստանն է, Արցախից նրանք արդեն հրաժարվել են, Արցախը նրանց հետաքրքրությունների գոտում չի, մենք այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չենք։ Մենք նույնիսկ մեր անվտանգության երաշխավորը չենք։ Իսկ դրա եղանակը ազգային ազատագրական պայքար մղելն է, այս իշխանություններին հեռացնելն է, ձևորել ազգայնական ամուր իշխանություն և սկսել աշխատել լիտուղությամբ, ամրացնել երկիրը, ամրացնել բանակը, ամրացնել անվտանգության մարմինները, ամրացնել ոստիկանությունը, ընդհանրապես
ամրացնել պետական կառավարումը, որով Ադրբեջանը ըստ էության սկսեց պատերազմական գործողությունները այն պահին, երբ որ մենք պետական կառավարման ամենացածր մակարդակում էինք գտնվում, պետությունը չէր կառավարվում եւ պատերազմն էլ չկառավարվեց, որով պատերազմը կառավարման մի քանի մակարդակ ունի, բոլոր այդ մակարդակներում սրանք բարեհաջող տապալեցին կառավարումը։ Շնորհակալ եմ։ Ես իմ շնորհակալ եմ։ Մեր տաղավարում էր ազգային օրակարգ կուսակցության գործադիր քարտուղար Արա Գասպարյանը, կհանդիպենք։